Բարև ձեզ, սիրելի բարեկամներ։ Արցանց առավոտի եթերում դեմ առ դեմ հաղորդաշարն է, որը, ինչպես գիտեք, ընդհանում է բանավեճային ֆորմատով։ Այսօր իմ զրուցակիցներն են Երկիր մեդիա հեռուստաընկերության հասարակական-քաղաքական ծրագրերի պատասխանատու Գեղամ Մանուկյանը, շնորհակալություն, եւ Ժամանակ օրաթերթի գլխավոր խմբագիր Արման Բաբաջանյանը, շնորհակալություն։ Բնականաբար վաղը ազատ մամուլի օրն է եւ մենք խոսենք լրատվամիջոցների խնդիրների մասին այս փոփոխական աշխարհում։ Ձեր հարցերը դուք կարող եք ուղարկել իմ Facebook-ի իմեջով եւ արցանց առավոտով որպես մեկնաբանություն։ Վաղը կամ այսօր արդեն տարբեր աղջիկներ ուրեմն մեզ կզանգեն եւ կհարցնեն որքանով է ազատ մեր մամուլը եւ այլն, հա, բայց մենք ես այդ աղջիկների հարցից ուզում եմ անցնեմ եւ ամենակարևոր հարցը թե որքանով է պրոֆեսիոնալ, հա, մեր մամուլը։ Այ կայքերի եւ սոցցանցերի արկայություն արդյոք չի իջեցրել որակը եւ պատասխանատվությունը մեր լրագրության Գեղամ։ Չեմ կարծում, որ կայքերով էր պայմանավորված որակի իջեցումը։ Մինչ այդ էլ շատ լավ վիճակ չէր, դրանից հետո էլ լավ վիճակ չի։ Պարզապես կայքերի եւ առցանց այդ լրատվամիջոցներ չակերտավոր արկայությունը տակնու վրա արեց ամեն ինչ, 14-ը խառնեց 1-1-ու եւ հիմա ուղղակի կարելի ասել, որ լրատվություն որպես այդպիսի Հայաստանը դադարել է գոյություն ունենալ, որովհետեւ հատկապես կայքերի արկայությունը ստիպում է զերծ մնալ որևէ պատասխանատվությունից, ստիպում է զերծ մնալ որևէ լուրջ վերլուծությունից։ Ամենավառ օրինակը այս վերջին 10 օրը Հայաստանի Հանրապետության կառավարության նշանակում, որովհետև հանրային վերահսկողություն եւ հանրային պատասխանատվության կանչելու ինստիտուտ Հայաստանում։ Սա է նշանակվելու, սա է հանվելու, դրա մասին։ Սա է նշանակվելու, նա է նշանակվելու, բայց դրանից հետո հասարակությունը այդ գիտակցությունը չունի, այդ պատասխանատվության կանչելու զգացումը չունի, որպեսզի ասի այս կայք ենթադրենք կամ այս լրատվամիջոց, այս թերթ 7 անուն ես տվել, 7-ն է սխալ եղել։ Այսինքն ի վերջո դու այլևս դադարում ես իմ համար որպես հավաստի լրատվության աղբյուր ներկայացնել։ Այսինքն եթե վաճառվում է, հա, այս լրատվությունը չակերտավոր Գեղամի ասած, ուրեմն նա շարունակելու է գոյություն ունենալ, այդպես։ Ես չեմ կարծում, որ կշարունակի գոյություն ունենալ, կարծում եմ, որ ինչ որ ժամանակի մեջ այս բոլորը անպայման ֆիլտրացիայի կենթարկվի եւ մենք որակյալ իսկապես եւ արցանց լրատվություն կունենանք եւ ես կես կասկած չունեմ, որ այս խայտաբղետությունը ինչ որ մի պահի որոշակի տեսքի կգա։ Ինչպես, ինչ մեխանիզմով։ Երբ որ սպառողը կգնահատի որակյալ արժեքավոր լրատվությունը, արժեքավոր վերլուծությունը, անարժեք եւ ուղղակի տրաֆիկ ապահովող լրատվամիջոցից։ Շատ ավելի ինձ մտահոգողը գաղափարների բացակայությունն է դաշտում։ Երբ լրատվամիջոցը իր բուն առաքելությունը թողած, սկսում է գաղափարներ գեներացնել եւ գաղափարներ նետել հրապարակ։ Այսինքն այն դեպքում, երբ պիտի այդ հրապարակից գար մամուլ եւ մամուլը դրա տարածողը պիտի դառնար։ Օրինակ 90-ական թվականներին կար շատ լավ մամուլ մի բանի պատճառով, որ կար հասարակական դիսկուրս, կար հստակ ընդգծված իշխանություն, որը ուներ գաղափարական կոնկրետ ուղղվածություն, եւ կար ընդդիմություն, իդեմս դաշնակցության, որը ընդգծված ուներ դրան հակազդող գաղափարախոսություն, մամուլ, եւ այդպես կայանում էր մամուլը։ Այսօր այս իշխանությունից ոչ մեկս գլուխ չեն քանում, մի օր նրանք ევրոասոցացվում են, հաջորդ օրը նրանք դառնում են մաքսայինի անդամ, մի օր նրանք նժդեհական են, հաջորդ օրը չգիտես ինչական, եւ չկա այս, մենք չունենք ազատական ըստեյության դաշտ, չունենք լիբերալ արժեքներ կրող կայացած գոնե կուսակցություններ, որոնք գաղափարներ կնետեին այսօր հրապարակ եւ մեզ ոչ թե կստիպեին, որ մենք այդ գաղափարները ինքներս նստենք, մտածենք եւ արտադրենք։ Ինչ գաղափար ենք մենք մտածում։ Ես ոչ մի գաղափար չեմ մտածում։ Ես կոնկրետ մտածում եմ, որ մենք մեր վելուզականներով, մեր հարցազրույցներով ուղղորդում ենք շատ առումներով մեր ընթերցողներին բացառապես ինֆորմացիա տալու փոխարեն։ Այսինքն մենք երբեմն դուք ձեր վելուզականներով, խմբագրականներով, ես իմ վելուզականներով, խմբագրականներով փորձում ենք մեր պատկերացումները, մեր ընկալումները ինչ որ առումով դրանք բանանել։ Ինչի, որովհետև չկան դաշտում այն գաղափարները, որոնք
ինձ ձեզ կներշնչեին եւ մենք դրա տարածողներն ու հանդրանացնողները կդառնային։ Դրանցում խնդիրը ուրիշ է։ Հայկական մամուլում չկա ստորագրություն։ Ասած ինչ է, եզակի բացառություններ են։ Ես ոչինչ առավոտի խմբագրական խմբակազմում եմ նստած, բայց առավոտի նման, որ գիտես ամեն օր առավոտյան թերթը բացելիս կա խմբագրական, համաձայն ես, համաձայն չես, դա այլ հարց է, բայց կա խմբագրական, կա դիրքորոշում, կա ինչ որ հարցերի քաղաքական կամ հասարակական հարցերի շուրջ դիրքորոշում, բայց նման ստորագրություններ հայկական մամուլում գրեթե բացակայում են։ Այսինքն դասական այն մամուլ պատկերացումը, պատասխանատու խոսք ասելը, եսով հանրությանը ներկայանալ Հայաստանում գրեթե բացակայում է։ Այսինքն այն հրաշալի շերտը, Արմանի հիշատակած 90-ականների լրագրողական շերտը, մեծ մասով մամուլից, հեռուստատեսությունից տեղափոխվել է այլ ոլորտներ։ Ինչո՞ւ։ Դա լինի մամուլի քարտուղար, դա լինի քաղաքական մամուլի պատասխանատու, բայց ոչ մամուլի։ Մամուլի պատասխանատու, բայց տեղը չի գալիս սերուն, որը կարող է այդ բացը լրացնել։ Ստատուսը, կոմենտը, հա, այդտեղ ինտերնետում։ Դրանք լրագրություն է, թե լրագրություն չէ։ Ահա, այդ հարցը իհարկե շատ բուրն քննարկվում է, բայց ի վերջո ֆեյքերի մասին օրենքով եւ այլն։ Նաեւ դատական խնդիրներ եղան։ Դա չէ, մեր տեսակետից, հա, լրագրողների տեսակետից, դա լրագրական արտադրանք է, թե չէ։ Ի վերջո պետք է հասկանանք, որ լրատվամիջոցը պատասխանատու է իր էջի համար եւ այդ էջում եղած ստատուսների համար, ոչ թե ցենզուրայի ենթարկելու, այլ օրենքով արգելված այն բոլոր փաստերը, որ կան, դա լինի հայերենք, ռասիստական եւ այլն եւ այլն, դա չպետք է լինի այդ մամուլի լրատվամիջոցում։ Դա լրագրություն է, ես Facebook-ում գրում եմ, այսօր լավ եղանակ է, դա լրագրություն է, թե չէ։ Facebook-ի հարցը ընդհանրապես բաց է։ Այսինքն թերևս ամենակննարկվելի քարտերից մեկը պետք է դառնա, որովհետեւ Facebook-յան անպատասխանատվությունը կամ, այսպես ասեմ, ոչ հավաստիությունը սահմաններ չի ճանաչում։ Բայց եթե Հայաստանից դուրս գանք, նույն Facebook-ն ու Twitter-ը, ուկրաինական կամ ամբողջ արաբական գարնան այդ ամբողջ ալիքի շրջանում ունեցավ ավելի մեծ դերակատարություն, քան ցանկացած մամուլը կարող էր ունենալ նույն այդ երկրներում, այսինքն ինքը ուներ այդ նշանակությունը ունեցավ եւ ունի թերևս մեզ մոտ աղճատված ինչ որ մի այլ բան է ինքը դառնում, բայց ունի ինքը այդ նշանակությունը եւ իմաստը։ Այսինքն դրական, ուզում եք ասել։ Իսկ մեր մոտ դրական չի ոնց որ, հա։ Այո։ Չեմ Facebook-ի չի ուչում։ Չէ, չեմ կարող ասել, ուղղակի այդ ադնակլասնիկի ժողովրդի մի մասը եկավ լցվեց Facebook, Facebook-ը դարձավ նույն ադնակլասնիկը։ Կարծում եմ կարճ ժամանակ հետո ինչ որ արտահոս կլինի դեպի Twitter, բայց ցավը պետք է արցանագրեմ, որ այն հնարավորությունները կամ Twitter-ում եղած լրիվ ուրիշ բորակը Հայաստանում չկա։ Այսինքն ես շատ հաճախ չուզելով, բայց Թուրքիայի հետ համեմատություններ եմ անում, ընդհանրենք թուրք քաղաքական կյանքը զարգանում է Twitter-ում, այո։ Սկսած նախագահից, վերջացրած շարքային քաղաքական։ Իսկ ինչու՞ մեր մոտ չբանարեց։ Որտեղ մեր մոտ քաղաքական գործիչները մեծ մասը թերթ չի կարդում, որ մնացել է Twitter-ում որևէ դիրքորոշում արդեն։ Եվ հետո Twitter-ը շատ կարճ նաև բանի է։ Սահմանափակում է, ենթադրում է կարճ։ Մենք հայերս երկար ենք մտածում։ Մենք ոչ, մենք չենք սիրում այդքան լակոնիկ եւ։ Ես որպես հեռուստատեսան աշխատող մենք հայերս սարսափելի երկար ենք մտածում եւ խոսում, եւ շատ դժվար է լինում հեռուստատեսան։ Մենք նախադասյան այդքան կարճ այո Twitter-ի լուծում գտնել դրա։ Իսկ եթե ես փողոցում ինչ-որ բան գտա, հեռախոսով նկարեցի եւ դրեցի առավոտ AM կայքում, դա լրատվություն է, թե լրատվություն չի։ Հանրային լրատվություն է, որը շատ տարածված է հիմա։ Այո, շատ-շատ տարածված, eyewitness ասած։ Եթե խոսքը իհարկե մենակ վթարներին չի վերաբերում։ Այն ինչու վթարներին չէ։ Այսինքն ոչ միայն վթարներին վերաբերում։ Ես ուզում եմ ասեմ, որ լրատվության եւ ոչ լրատվության սահմանը, հա, ես ուզում եմ, ես կարծում եմ, որ մենք այդ սահմանների մասին ընդհանրապես պիտի մոռանանք։ Մենք պիտի գնանք արժանահավատության, որակի, մատուցման ձևի այս տեսակ խնդիրների շուրջ, բայց սա կարելի է, սա չէ, այդ սահմանները պետք է ընդհանրապես վերացնել ու չմտածել դրա մասին։ Պետք է մտածել որակյալ, պատշաճ, պրոֆեսիոնալ այդ նյութը մատուցելու մասին։ Տվյալ դեպքում կա մի կարևոր հարց։ Հավաստ լուրի հավաստիության խնդիրը։ Ցավոք սրտի լուրի հավաստ։ Եթե վիդեոյի մասին ենք խոսում, եթե վիդեո լինի, կամ տեքստային, լուրի հավաստիություն հարցը Հայաստանում իսպառ վերացել է։ Վերացել է ամենախայտառակ ձևով։ Դեմ վերջին օրինակներից մեկը, որ ես կարող եմ բերել,
քեսապի շուրջ տեղի ունեցող իրադարձությունը։ Այո։ Քեսապի շուրջ այն ամենը, ինչ որ կատարվեց հայկական մամուլում, կարծում եմ մեկը, որը հետո պատմությունը գրի հայկական մամուլի, ամենախայտարար կամ պատասխանատու ժամանակաշրջան կվերագրի։ Նայեք, ինչ կատարվեց, ի վերջո քեսապում տեղի ունեցավ։ Բայց մեղավորը հայկական մամուլը չէր, ռուսականից եկավ եւ ողջությամբ չվերցնային։ Չէ, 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 չէ։ Ռուսականը դա մի կողմ։ Դա մի ուրիշ հարց։ Դա մի գիծեր, որին դիմագրավելը պետք է աներ պետությունը։ Այնինչ լայֆ նյուզը արեց, այնինչ ես խոսեմ այն տեսանյութի մասին, որ հատկապես տարածվեց, վերագրվեց։ Չէ, մեղավորը հայկական մամուլը։ Պարզ մեղավոր է։ 4-րդ դասարանի երեխայի խելք ունենար ցանկացած խմբագիր կամ լրագրող, որը դա տարածում էր, իր լրատվամիջոցում տպում էր, կհասկանար, որ դա ավելի շուտ է դրած, կհասկանար մանրամասնությունները, կիմանար, բայց քանի որ մեր մոտ կիսագրագետ է ամբողջ ինֆորմացիան։ Նայեք, ինչ կատարվեց քեսաբի շուտ։ Ի վերջո պատասխանատու պահ էր, հայ ժողովրդի մի հատվածի անվտանգության խնդիր է, մի հոգի ոտի մեջ կրակել ես, ժոկատ եմ հավաքում, գնում եմ քեսապ, բոլորը սկսեցին տարածել, դա հասա քեսապ, արդեն նա մասնակցում է քեսապի ազատ, քեսապի պաշտպանությանը, գոնե ճիշտ գրեի, որ քեսապի պաշտպանություն չկար։ Անհավատալի, այն չճշտված տեղեկատվության վրա առավոտման այդ գիշեր դա բազմացնում էին ամեն մի նման լուրի հրապարակումից հետո Հալեպի վրա, հայկական թաղամասերի վրա ավելի շատ ռումբեր են գնում։ Որևէ ձևով այդ մարդիկ չմտածեցին նույնիսկ այդ պատասխանատվությանը, եւ դա որպես ազգային խնդիր պատասխանատվության եւ գումարած լուրի իսկության։ Ի վերջո ինչ է կատարվում քեսաբում, ինֆորմացիա աղբյուրումների ի՞նչն է, օդի մեջ ռուսականից կամ մի բան կվերցնեն, արմենյանից մի բան կվերցնեն եւ արդյունքում կստացվի մի Սոդոմ Գոմոր այդ ամբողջ լրատվական խնդրի շուրջ։ Բայց պարզ երկու գրագետ լրագրողի արկայություն էր պետ, որպեսի հասկանար ցավոք սրտի այդ բեքգրաունդը, ասած է հիմքը լրագրողական գիտելիքի Հայաստանում գրեթե իսպարտական։ Նրանք ոչ չեն հաճախել, իրենց չեն բացատրել դա։ Գիտեք, ես չեմ թաքցնում ամեն անգամ ասել, ցավոք սրտի մեր ժուրնալիստիկայի ֆակուլտետների մեծ մասը չի պատրաստում լրագրող։ Տեսական կարող է ժամերով դասախոսություններ լսեն, բայց գործնականում կա երկողմանի մի վիճակ, ասես մեր հերոստանկերությունը, եթե ենք Բրյուսովի անվան լեզվագիտական համալսարանից գալիս են ամեն տարի, շատ գոհ է, շատ գոհ եմ ղեկավարությունից, որովհետև չի ուղարկում, ասում մի ամիս թող գա երկիր մեդիա, երկիր մեդիան դռները կբացի, չի բացի, իր գործը չի, հետևում են, սակայն հերոստանկերությունների մեծ մասը այդ մի ամիս պրակտիկա անվանածը ձևականը վերջում թուղթը ստորագրում է, բայց հետո ինքը ստանում է նույն անգրագետ լրագրող։ Ա մենք ընդհանրապես պետք է մասնավոր, հա, հերոստանգերությունները, չգիտեմ, լրատվամիջոցը։ Պետք է իմանանք, թե ինչ է ազգային շահը կամ պետական շահը, թե դա մեզ ընդհանրապես չի հետաքրում։ Դա իմանձնական հարցն է, բայց ոչ մամուլի, ոչ այն միջոցի, որ ես տնորինում եմ։ Կարծում եմ, որ դա չպետք է լինի մեր։ Եթե խոսքը, ասենք, նույնը մեր հայրենակիցների կյանքի մասին է։ Օրինակ քեսապ, հա։ Բավական բարդ հարց էր այն առումով, որ ես ինքս Հալեպում էի եղել անցյալ տարի եւ անձամբ պականատես էի եղել այն իրողության, թե ինչքան լուրջ եւ անվտանգության խնդիրներ ունեն մեր հայրենակիցները այնտեղ, բայց քեսապի խնդիրը այդքան ֆետիշացնելով, այդքան ուրճացնելով մենք լրջորեն մեր մյուս հայրենակիցներին, հա, քեսաբից դուրս գտնվող մեր հայրենակիցներին հարվածի տակ էին։ Երբ որ մենք գրում ենք, պետք է մտածենք դրա մասին, թե շուտ մենք պետք է պատասխանատու լինենք այդ առումով։ Այդ անձնական խնդիր է, թե լրատվամիջոցի դուք ասաց։ Ես կարծում եմ, որ անձնական խնդիր է, եւ խմբագիրը պարտավոր է ներքին այդ կոդը, հա, հավատամքը ունենալ եւ հանձնարարելիս այդ սկզբունքներով առաջնորդվել։ Տվյալ դեպքում ցենզուրա չի։ Իհարկե, Հայաստանում շատ են սիրում օրինակ վերել Միացյալ Նահանգներից։ Իրաքյան պատերազմի ժամանակ Ամերիկայի Միացյալ Նահանգները ոչ բոլոր հերոստանգերությունները կարող էին Իրաքից լուր տալ։ Լուր տվողները հստակ հերոստանգերություններ էին, հստակ ձևաչափերով։ Բայց Հայաստանն այդ ինչ է կատարում։ Այդքան սկսած պետական գաղտնիքից, ազգային անվտանգությունից, դրանք չկան իսպար բացակայում են։ Զորամասի անուն կտա, դիպուկահարի դեմքը ցույց կտա,
չկա որևէ երկրում ոման բան։ Դիտում օրենքով դա մենակ էթիկայի խնդիր է, դա նաև օրենքի։ Չէ, նաև օրենքի հարց է գրագիտության եւ էթիկայի։ Նայեք, բար էթիկայի նորմ հասկացություն գրեթե չկա։ Այդին Բորիս Նավասարդյանն ձևավորեց այդ էթիկայի հանրաժողովը, որ կա, շատ դժվարին ճանապարհ է անցնում։ Բարեբախտաբար մի քանի օրինակներ կան, բայց պարզ օրինակը երեխայի ամենածանր պայմաններում ապրող երեխայի դեմ ցույց տալը, ցույց տալը նրա մորը, որ մայրը իբր անբարոյական է, լրագրողը մյութ տալիս է, եթե մի վարկյան չի էլ հասկանում, որ ինքը մարդ ու ճակատագիրը կործանում է։ Ահկան երեխա, մուրացքան երեխա ցույց տալ, երեխաների իրավունքների տոտալ ոտնահարում է կատարում։ Մենք չենք կարդացել դա, ասենք թե, չգիտեմ, դասագրքերում կամ ինտերնետում, որ դա չի կարելի ասել։ Ես ներքին այդ կոդերն են ինձ համար ավելի շատ։ Ես չեմ կարծում, որ դա դասագրքային ճշմարտություններ են։ Դրանք պիտի, բայց դասա, ես օրինակ որ դասավանդում եմ, հա, ես անպայման դրա մասին ասում եմ, ես վստահ եմ, որ իմ գործընկերները նույնպես ասում են, հա, ուրիշ դասախոսներ։ Դուք ասում եք, բայց հետո իրենք դուրս են գալիս ուրիշ խմբագրություն կամ իրենք իրական կյանքում տեսնում են, որ չէ, հիմա մոդան դա է, հիմա մոդան դա է, ռեյտինգը դա է։ Հա, հասկանալի է։ Ընդհանրապես ենթադրենք, մի հարց էլ կա, հա, ենթադրենք ձեզ դուր չի գալիս Արամ Աբրահամյանը, եւ դուք տեսնում եք, որ դեյ ազը Արամ Աբրահամյանի մասին կամ վատ բան է գրել, դուք իհարկե մեծ հաճույքով վերցնում եք եւ կոպի պեստ եք անում ուրեմն այդ բանը։ Դա ճիշտ է, թե սխալ է։ Ես որ գալիս էի ձեր հաղորդման, հիշում էի, թե ինչ էր անում մամուլի ինչ-որ մի միջոց, օրինակ ձեզ հետ, երբ որ իշխանություններից ինչ-որ մի հատված փորձում էին ձեզ հաշվեարդար լինել ձեզ հետ։ Այդ գործելավոճը չի դադարել, եւ այսօր էլ մամուլի տարբեր միջոցներ, օրինակ անձնական վիրավորանքների, լուսանկարների, այսպես այդ իր հերթը։ Ես ուզում եմ ասեմ, օտար եւ ոչ այնքան բարյացակամ մեր բարեկամների, մեր հարևանների, ուրեմն հրապարակումները, վերցնել փոփոխվել այն պատճառով, որ այնտեղ հիշատակվում է մի մարդ, որը, ասենք, ձեր քաղաքական հակառակորդ։ Ես իսպար ընդհանրապես փակում եմ ադրբեջանական լրատվամիջոցը առժամանակ, իմ համար, այսինքն այս վերջի դեպքերը օրինակ ինձ համար ցույցի չեն դարձել, որ այնտեղ լրատվություն այլևս չկա, այդ տոտալ վերիցվար ցենզուրայի ենթարկված ուրեմն աղբյուրներ են, եւ ես աշխատում եմ օրինակ ընդհանրապես այլևս չօգտվել։ Կար մի ժամանակ, երբ մենք այդ խնդիրը ունեինք, եւ մեր մասնագետը, որ ադրբեջանայինից կամ ռուսայինից կամ այդ աղբյուրներից օգտվում էր, շատ երբեմն վրիպում ու ընդունելի թարգմանություններ էր նաև թույլ տալիս, բայց այդտեղ ես միտումներ չեմ տեսել, մենք արագ հեռացրել ենք դրանք, հիմա չունենք այդպիսի վտանգներ, չունենք օրինակ։ Վերջին օրինակը մի քանի օր առաջ Ռաֆի Օվանեսյանի հետ։ Այո, ես այդ սարսափելի բան էր։ Ռաֆի Օվանեսյանի հետ կապած էլի գրագիտության խնդիր է։ Ռաֆի Օվանեսյանի անգրագիտության խնդիրն է, որտեղ մարդը, որը գնում է հասնում է Թուրքիա, պետք է իմանա, որ ով է իրենից հարցազրույց վերցնում։ Շարքային քաղաքական գործիչ Հայաստանում պետք է հասկանար, որ Վերջիհան անունով այդ լրագրող աղջիկը Թուրքիայում հայերի հետ կապած ամենամեծ աղավաղուկ լրագրողներից մեկն է։ Հիմա հարցազրույցը եղել է։ Հայ լրագրողը մեծ մասը լրատվամիջոցները թարգմանում են Ռաֆին, դնում են լուրը։ Ես անձնապես, որպես Գեղամ Մանուկյան, խիստ հիշեցրեք, Ռաֆի Ռաֆին խոսում էր, որ Ռաֆի Հովանեսյանը խոսել էր, կրկնել էր իբր թե այն թեզը, որ 15 թվականից հետո հայերի ժառանգներին պետք է տրվի քաղաքացիություն, կրկնել էր թուրքական թեզը իբր թե, որպես Գեղամ Մանուկյան խիստ զայրացած էր Ռաֆի Հովանեսյանի նախ գնալու հարցազրույցի այդ ձևականությանը, բայց դա ձեր անձնական, բայց ամեն դեպքում լուրերով ժառանգությունից են փորձել ճշտել այնտեղ, չգիտեին լուրերով կասկածի ենթարկելով այդ լուրի իսկությունը տվել ենք որպես լրատվամիջոց, հիշատակելով այդ լրագրողը, որ պարբերաբար աղավաղում է։ Հաջորդ օրը, երբ որ Ռաֆին արդեն Ռաֆի Հովանեսյանի խոսքերի մեջ բերելով ժառանգությունը հերիք հետ, որ նա ասեց, ես այլևս որպես Գեղամ Մանուկյան Facebook-յան այդ մեկնաբանությանս մեջ, որպես անհատ, իմ մտածածը գրեթե Ռաֆի Հովանեսյանի մասին, բայց որպես լրատվամիջոց փորձեցի խուսափել, ամեն դեպքում հասկանալով, որ Ռաֆի կարող է, ինչից առաջացավ, որ մենք այտենց առանց մտածելու կոպի արեցինք այդ հարցազրույցը։ Բան է,
հնարավորինս լուրը արագ հասցնել։ Օպերատիվություն։ Օպերատիվություն։ Տեսեք, այսինքն թուրքական մամուլը դարել է Հայաստանի սնուցողներից մեկը։ Այսինքն Երևանի ժամանակով գիշերով Միացյալ Նահանգների պետքարտուղարությունում տեղի է ունենում ամենօրյա բրիֆինգ։ Սակին կանգնում է այս կամ այն հարցին պատասխանում է։ Մեր մոտ գիշեր է։ Հայերը չեն աշխատում։ Թուրքերը շատ հաճախ թուրք եւ ադրբեջանցի աշխատում են։ Դեյաս կամ թուրքական թերթերը գրում են, որ Սակին անդրադարձավ Ղարաբաղի հարցին կամ հայ թուրքական հարցին։ Հայ լրագրողը Արամոցյան գրում է, ինչպես գրում է Դեյազը կամ հյուրետ թերթը Միացյալ Նահանգների պետքարտուղարության խոսնակ ասեց այն։ Մինչդեռ ինքը կարող է ուղղակի պետքարտուղարության կայքից այդ ամենը չի։ Եվրոսերենով իդե։ Այսինքն այնպես չի, որ այսինքն իրան հարմար է պատրաստի ինֆորմացիան վերցնել։ Պատրաստի դրա համար, հա։ Որտեվ նրա վրա պետք է աշխատի։ Բրիֆինգը պիտի կարդաս, լուրը ինքդ սարքես, այստեղ սարքած է։ Հեղինակային իրավունքի մասին, հա, copy-paste-ի մասին օրենքը ընդունվեց եւ այլն, եւ մեր գործընկերներից մեկը ձեր կայքը, ուրեմն դա դիտվեց, ընդհանրապես ինչպես է դա վերաբերում, դա իսկապես ինչպես որ նախատեսում են, հա, մեր բարեկամները, դա կլինի մի նախադեպ, որ copy-paste չարվի։ Ես ճիշտ ասած ընդհանրապես որոշել եմ չարձագանքել որևէ ձևով չմեկնաբանել այն ինչ որ դեպքը։ Խոսքը տեսական մասին, ոչ թե ձեր դեպքին։ Կարծում եմ, որ գնալով ինչ որ առումով սկսում է կարգավորվել այդ դաշտը եւ հղումներն են անհրաժեշտ արվում եւ օրենքի պահանջով այդ հատվածներն են խելամիտ այն հատվածը, որի մասին հիշատակվում է օրենքում։ Եվ ժամանակի ընթացքում, ինչպես օրինակ մենք մի տարի առաջ լրիվ ուրիշ որակների մեջ էինք, այսօր լրիվ այլ հղումների մասով, հա, գոնե այլ հարթությունում ենք եւ կարծում եմ ժամանակի ընթացքում, հա, աննան Իսրայելան ուրեմն եղել է Էստոնիայում եւ այնտեղ նրանք պայմանավորվել են, որ եթե մամուլի տեսություն են անում, եթե ինչ-որ բան վերցնում են, 5 տողից ավելի չեն վերցնում, որպեսզի այնուամենայնիվ ես կարողանամ վաճառել ինտերնետը տեղեկատվությունը, հա։ Այդ այդ մամուլի տեսությունը իհարկե Հայաստանի համար սարսափելի բան է, այսինքն փակ շղթա է, դու առավոտը բացում ես կայքը, գրում ես, որ ընդդրեն Գեղամ Մանուկյան ընկել է ավտոյի տակ։ Առաջ բանը, որ դու կարդում ես վերնագիրն է։ Հետո երբ որ կարդում ես այդ մամուլի տեսության հոդված, հետո պարզվում է, որ այդ թերթը սուտ է գրել Գեղամ Մանուկյանի մասին։ Բայց արդեն լրատվամիջոցով դա տիրաժավոր։ Հա, արդեն լավ տիրաժավորը եւ շատ հաճախ դա գործում է։ Որտեղ կայքեր կան, որոնք ձևավորված մեխանիզմ արտադրում են ոչ միայն հոդվածները, այլև մամուլի տեսությունները, այսինքն չեն էլ աշխատում։ Կոնե սեփական մամուլի տեսություն ունեն։ Հա, ինքը իրանք ալարում են, ասենք, դրամտանը։ Բայց դին վերաբերվում է հինական իրանքի պաշտպանությանը, դա մեծ խնդիր է, սարսափելի մեծ խնդիր է, որը պարտադիր, այսինքն հնարավորինս խստություններով պետք է հասնել միտեղ, որովհետև չի կարող մեկ կամ երկու աշխատող ունեցող ինչ որ հիմար անուններով կամ լուրջ անունով հիմար բովանդակությամբ կայքերը շարունակեն գործել։ Չի կարող այդ ձևը շարունակվի։ Կարծեմ առավոտի հետ էր, եթե չեմ սխալվում, երևի մի 3-4 ամիս առաջ էր, առավոտի նյութը վերցվել էր, ուրիշ կայք տարածել էր, այնտեղ մի թյուրիմացություն կար առավոտի բովանդակության առավոտը։ Մենք արդեն ուղել ենք, իրենք շարունակում են տարածել։ Դուք ուղել եք, բայց մի քանի լրատվամիջոց այդ սխալ լուրը այդպես է շարունակում էին տարածել։ Այսինքն ի վերջո դուք կոլեկտիվ եք պահում, դուք աշխատավարձ եք հայթայթում, աշխատավարձ եք տալիս, մյուսը ձեր աշխատանքը ուղղակի հյուրասնում է։ Ինչ անենք այդ մարդկանց, այդ կանտորաներին, այսպես ասած, ովքեր ապրում են այդ copy-paste-երով։ Պարսավանքի ընթարկեք, դա թե ինչ։ Ցեցել չեմ ասի, ցեցել չեմ ասի, բայց ամեն դեպքում կարծում եմ, որ այդ կոլեգայի համերաշխություն հասկացությունը դերից պետքա վերանա։ Այսինքն պարբերաբար ենթադրենք Աննա նույն Իսրայելյան գրում է, որ սիրելի, այսինչ լրատվամիջոց դուք վերցրել եք մեր լուրը հղում արել։ 10-20 հազար անգամ կլինի, դրանից հետո ընթերցողը կմտածի, որ այսինչ լրատվամիջոցը չպետք է գործի։ Կամ ինքը չի կարթ առնվազն։ Դուք ինչ միջոց եք առաջարկում։ Ես միջոցս չեմ տեսնում։ Ես կարծում եմ, որ Աննայի շատ ու շատ հորդորները չեն աշխատում, տեղ չեն հասնում,
եւ պիտի ժամանակը ինքը ամենից տեղը դնի եւ ինչ որ մի պահի մենք ընթերցողի վրա պիտի մեր հիմնական հույսը դնենք ինչ որ մի պահի ընթերցողները պիտի հասկանան տարբերեն որակյալն ու անորակ դրատվությունը իմիջալից մեր լրատվամիջոցների քանակը նայելով եւ այդ լրատվամիջոցներում թուրքական լուրերը նայելով իմոտ այնպիսի տպավորություն է որ Հայաստանում վխտում են թուրքագետները բոլորը թարգմանում են թուրքական լրատվամիջոցներ քանոր մասնակցության բարևերը գետեմ շատ հետաքրքիր է այդ լուրի հայտնվելը հետո բոլոր լրատվամիջոցներում տարածվել են որում հայկական լրատվամիջոցներից առաջինը կարող է 4 օր հետո դրան անդրադառնալ եւ 4 օր հետո հայկական ամբողջ mass media-ն դա տարածի նույնիսկ կատակի են վերածել խմբագրությունում տեսնում եմ որ լուր ասեմ այս դեպի բանը եղե Թուրքիայում չենք էլ տալիս բայց իմացեք որ հանգարց չմտածեք Գեղամը դրա մասին տեղյակ չի առնված Freedom House-ի մասին հա վերջին հարցը մի փոքր ուրեմն վատացել է Freedom House-ի մեջ վիճակ, այսինքն 62-ից 63 տարավ կարծես թե ինչ որ դեպի բացասական։ Դուք համաձայն եք, որ 13 թվականի ընթացքում վատացել է մամուլի ազատության վիճակը։ Ես համաձայն չեմ, ես կարծում եմ, որ Հայաստանը սեպտեմբերի 3-ին անցած տարի, երբ որ հայտարարեց մաքսային մտնում, Հայաստանում մամուլի վիճակը Freedom House-ի ակնոցներով խիստ վատացել է։ Ինչ վերաբերում է Freedom House-ին, ես լուրջ չեմ վերաբերվում։ Լուրջ չվերաբերվելուս համար առնվազն մի փաստ կարող եմ ասել։ Մի քանի տարի առաջ հենց այդ օրն էլ Freedom House-ի ներկայացուցիչները եկել էին հանդիպման, ասում գիտեք դուք Երկիր մեդիան խիստ վիրավորել է։ Որովհետև Freedom House-ի զեկույցի մեջ գրել էր Երկիր մեդիա հեռուստաընկերությունը, իհարկե դրվատական խոսքեր էր գրել, բայց որը պատկանում է օրինաց Երկիր կուսակցությանը։ Դուք Freedom House-ի նկատմամբ ունեք վերապահումներ, թե չունեք։ Չունեմ վերապահումներ, բայց չեմ հավատում, որ 2013-ին Հայաստանի մամուլի վիճակը պատածել է։ Այսինքն ինչքան մենք մաքսայինի կողմը գնանք, այնտեղ պիտի բան անենք, հա, դժգոհ է։ Մենք ամեն ինչ պիտի անենք, որպեսզի մաքսայինի կողմ գնալուց մեր վիճակը չվատան այնքան, ինչքան Բելարուսում եւ Ղազախստանում է։ Ես Freedom House-ի մասին չեմ մտածում եւ այն նվաճումները, որ մենք վերջին տարիներին բոլոր լավ նվաճումները, դրական նվաճումները վերջին տարիներին արցանագրել ենք այս ոլորտում, կարողանանք պահել նաև մաքսայինի շրջանակներում։ Իմ մտահոգությունը սա է, որ հետընթաց չլինի եւ այն օրենքները, որոնք օրերս ընդունվում էին նաև Ռուսաստանում եւ դրանք վաղուց ընդունվել են Ղազախստանում եւ Բելարուսում, Հայաստանում պարտադիր ուրեմն ընթացք ուրեմն ընդունելու պարտադրանքի առաջ չկանգնենք։ Շնորհակալություն, ես հիշեցնեմ, որ այսօր իմ զրուցակիցներն են Երկիր մեդիա հասարակական երկիր մեդիա հեռուստաընկերության հասարակական քաղաքական ծրագրերի պատասխանատու Գեղամ Մանուկյանը շնորհակալ եմ եւ ժամանակ օրաթերթի գլխավոր խմբագիր Արման Բաբաջանյանը շնորհակալություն։ Այսքանով ավարտում ենք հաջորդը մեր հանդիպումը տեղի կունենա հաջորդ շաբաթ։ Տեսյուն։